Ընկերներ, բարև իմ օտարերկրյա ընկերներ, իմ արվեստին հետևող մարդիկ։ Ես այսօր ուզում եմ պատմեմ իմ արվեստից, ուզում եմ պատմեմ Armi Art-ից։ Ընկերներ, անչափ նախ շնորհակալ եմ, երբ որ տեսնում եմ, որ հետևում եք արվեստից, երբ որ տեսնում եմ, որ անընդհատ գրում եք ու հայտնում եք ձեր զգացողությունները, ինչպիսին են իմ արվեստից հետո, իմ արվեստը տեսնելուց հետո։ Երբ որ առաջին անգամ էի ցուցադրվում, շատ այսպես վախով զգացողություններ, մի քիչ այլ էին եւ այլն եւ այլն։ Հիմա արդեն, քանի որ նկարներս արդեն ցուցադրվում են ամբողջ աշխարհում, էմոցիաներս ուրիշ են, էմոցիաներս, զգացողություններս լրիվ այլ են։ Հիմա նկարներս ցուցադրվում են Հայաստան, Գերմանիա, բոլոր ցուցասրահներում, այդ բոլոր երկրներում ցուցադրվելուց հետո հասկանում ես, որ արվեստը սիրում են։ Հասկանում ես, բացի այն, որ քո արվեստը սիրում են ուրիշները, քո արվեստը սիրում ես նախ նաև դու ինքը։ Ընկերներ, հետաքրքիր փաստ այն, երբ որ ես նկարում եմ, երբևիցե չեմ մտածել, ինչ-որ մի բան անեմ հատուկ, որ որևիցե մեկին դուր գա։ Չեմ մտածել, որ այ հիմա այսպես նկարեմ, այսպես գծեմ, որպեսզի ինչ-որ մեկը տեսնի ու իրեն հաճելի զգա։ Բայց գործս ավարտելուց հետո, երբ որ ես իմ զգացողություններով նկարում եմ, գործս ավարտելուց հետո տեսնում եմ, որ գործս բոլորի սրտերին կպավ, բոլորի սրտերի հետ խոսեց, բոլորի զգացողությունները իրար տվեց։ Ընկերներ, այնքան հետաքրքիր փաստ է, որ գիտես, որ գործս սիրում են։ Ամեն անգամ այդ զգացողությունները, երբ որ ես կողքիններից տեսնում եմ, ես հասկանում եմ, որ արվեստը սապրում է։ Ես հասկանում եմ, որ արվեստը խոսում է մարդկանց հետ։ Այս վիդեոն ցուցադրվել է ամբողջ աշխարհի մարդկության համար։ Չնայած ես խոսում եմ հայերեն, իմ լեզվով, բայց ուզում եմ բոլորիդ հայտնել շնորհակալություն։ Շնորհակալություն այն բանի համար, որ կա, շնորհակալություն այն բանի համար, երբ որ ցուցադրվում է իմ գործը որևիցե մի երկրում, ձեր երկրում, դուք մեծ սիրով ու մեծ ուրախությամբ ու մեծ ջերմությամբ ինձ հետագայում շատ հավանում եք իմ արվեստը, որ բավականին շատ զգացողություններ ու էմոցիաներ ձեզ տվեց։ Ես ուրախ եմ ու երջանիկ ստեղծագործող եմ, որը բոլորիդ հետ խոսում է ու այդ զգացողությունները դուք ինձ հետ եք փոխանցում, որից հետո ես սկսում եմ ստեղծագործել նոր ու ավելի հետաքրքիր ու գրված Armi Art։ Իմացեք, որ դա ես եմ, իմացեք, որ ես մեծ սիրով ու բուրըն զգացողություններով ձեզ փոխանցել եմ իմ բոլոր զգացողությունները։ Bye bye, ընկերներ, bye, I love you!